ամենահամեղ ուտեստներից մեկը իմ համար, որը որ նաև իմ մոտ շատ լավ ա ստացվում պատրաստել, դե ոնց հասկացաք, պատրաստել եմ այսօր տժվժիկ։ Բոլոր բաղադրիչները անպայման լավ հոսող ջրի տակ լվանում ենք ու կտրում ենք ըստ մեր նախասիրած չափի։ Պետք ա գալու շատ քանակի նաև սոխ, ես ինքս շատ եմ օգտագործում, դուք կարաք ավելի քիչ անեք, եթե չեք սիրում։ Ես իրան խաշում եմ մոտավորապես 20-25 րոպե ու այս անգամվա համար վերցրել եմ 3 հատ թավա, իրանց մեջ լցնում եմ աղ, սև բիբար ու նաև ավելացնում եմ կարմիր աղացած բիբար։ Կարտոֆիլ եմ տապակում, որ իրանց հետ ինքը ես շատ եմ սիրում այդ մի տարբերակով։ Ես միսը առանձնացրել եմ երկու մասի, ուրեմն իրան պատրաստում եմ, ավելացնելու եմ տոմատաջուր, ինքը շատ թեթև կծու համեմունքներով ու ինքը արդեն ջրային մասան ավելի շատ ա լինում, ըստ նախասիրության։ Իսկ երկրորդ տարբերակը, որը որ անելու եմ, ինքը առանց ինչ-որ սոուսների ա, զուտ իրա մեջ ավելացնում եմ մի փոքր տոմատ, կարաք նաև մի հատ լոլիկ կտրատեք, ավելացնեք մեջը ու ինքը պատրաստ ա։ Երկու տարբերակն էլ շատ լավն ա։ Մեկնաբանությունում կարաք գրեք դուք, որ մեկն եք ամենաշատը նախընտրում կամ դուք ինչ պատրաստման բաղադրատոմսեր ունեք, կարող եք մեկնաբանությունում կիսվել։ Իմը սա էր, կսպասեմ ձեր տարբերակներին հետաքրքիր։ Դե բոլորիդ լավ օր։